всех, папы есть не у всех. Спи, мой мальчик маленький, спи, мой сын, я уже не плачу, прошло. Спи, цветочек аленький, я с тобою рядом, будет все у нас хорошо. О, будет все у нас хорошо. Ба, дуке лавату мей курче, гэл тэнз банчика жогурт, нор тарван болор и разангтер и ряканануман, хищек. Шнуравор болорит нор тарин, ев сурб цунун, деви мацек, ете мэн касмэн, харшчика, уремэн да катаре, луэнк. Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Այո, նոր տարում բոլոր երազանքները իրականանում են, եւ այս մեր հաղորդումը դրա վառ ապացույցն է։ Как это, кстати? Ой, спасибо большое. Спасибо большое. Я уезжаю в Питер домой. Открою 1 января. С наступающим вас. Спасибо большое. Спасибо. Այո, ինչպես ասում են, նոր տարվան բոլոր ցանկությունները իրականանում են։ Եվ քանի որ մենք էլ ասել ենք հարց չկա, մենք չենք կարող ուղղակի չիրականացնել ձեր ցանկությունը եւ չհանդիպել Տանյա Բուլանովայի հետ եւ չքնել նրա երկի ներքո։ Արամ ուղղակի սառած է, հիվանդ է, ինքը չի կարողանում խոսալ, դրա համար ես ասեմ, ուղարկեք ձեր բոլոր ցանկությունները հարց գցիկ չկա shnik.vtv.am էլեկտրոնային փոստին, հա, իրոք սառած ես։ Մի հատ խնդրանք էլի ուղղակի։ Եթե հնարավոր է, այնպես տեղ ուղարկեք, մեզ որ տակ են, էլի։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Տեղական աֆրանքանիշների մեջ լավագույն մանկական բրենդ ճանաչված Զուզու աֆրանքանիշը անակնկալ է մատուցում մանուկներին և ներկայացնում է Զուզու մանկական շամպայնը։ Դիմավորեք Ամանորը Զուզու մանկական շամպայնով։ Նորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Le ciel de Paris envole une chanson. Elle est née d'eau.